Դե Նիկոլ Փաշինյանը, Նիկոլ Փաշինյանը Արցախ հայաստանը Արմեն Գրիգորյանն ասում է, որ միջանցք չի լինելու եւ չի քննարկվել միջանցք լինելու հարցը։ Քննարկվել է, քննարկվում է եւ կքննարկվի, իրենք ինչքան ասում են, չեն քան ինձ համոզում են, որ ուրեմն սղստելու ձևը կամ ինչ որ միջև վերջնական լուծման ձևը չեն գտել։ Այնպես որ իմ համար իրենց խոսքերը զրոյական արժեք ունեն, հատկապես այդ Նիկոլ Փաշինյանը վավերագրական խորհրդի աղքի բանը խոսքերը զրոյական արժեք ունեն, դրանք ագենտուրնի ցանց են, որոնց ինչ հանձնարարում են, էլ ասում են, թուղթը տալիս են, ասում են կարդակարդում են, որովհետեւ միջանցքից անգամ Էրդողանն է խոսում։ Ուրեմն տեսեք, եթե հետ գանք այն բանին, որ Հայաստանը նախապայմաններ է դրել սահմանի սահմանազատման վրա, իսկ բանը դրա համաձայն չեն եւ այլն, ես շատ շուտ գրել եմ, որ Նիկոլ Փաշինյանը մատնոց ֆրցնողի դաշտում է խաղում հոգեբանությամբ։ Պատկերացրեք, թիմով խաղում են, թիմի դեմ հայ ժողովուրդն է։ Ես ժամանակի նկարագրել եմ, ով որ գիտի մատնոց ֆրցնելը, այդ հանցագործ աշխարհի մի տար էր, ավտոկայաներում էին անում մարդիկ, որոնք մի անգամ են հանդիպելու եւ գնան, այդպես կազմակերպված բանդայով բոլորին բան էին անում, հարիֆաստում էին, այսպես ասած, ակաժներից լապշաներ էին կախում եւ թալանում էին։ Ես այս թիմին, Պուտինին, Ալիևին, Էրդողանին եւ Նիկոլին համարում եմ այդ բանդան, որոնք իրար պաստալով խաղում են, մեկ-մեկը հանդես է գալիս մի կողմից, հիշում եք, Ալիևը ուլտիմատում էր ներկայացնում, որ պետք է Հայաստանը համաձայնվի սահմանների դեմարկացիային, դելիմիտացիային, ինչ որ մի ժամանակ հետո անցավ, Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ մենք համաձայն ենք, Ալիևը համաձայն չի։ Ալիևն էլ չպատասխանեց ու ստացվեց, որ ինքը էդի լավ բան է Հայաստանի համար։ Այդ դեմարկացիան, դելիմիտացիան 1927 թվականի ռուսական գենշտաբում գտնվող քարտեզով էդի լավ բան է, որ մենք անենք հայրին օգուտը, այ Ադրբեջան չի համաձայն։ Եթե Ադրբեջան չի համաձայն, ուրեմն Նիկոլ ճիշտ է, Հայաստանը հայրին օգուտը։ Այսինքն այդպես մարդկանց ուղեղի մեջ մտցնում են այդ քայլը, որ դա պետք է։ Պայմանավորված Ալիևը ձայն չի անում, հետո որոշ ժամանակ հետո Ալիևն է սկսում, հիմա բանը Նիկոլ Փաշինյանը, մենք չենք արել, մենք այդպեսի բան չկա, Ալիևը սուտ է ասում, իրար հետ պայմանավորված խաղ են խաղում։ Այդ պայմանավորված խաղից տուժվում է Հայաստանը միայն, հայ ժողովուրդը եւ Հայաստանը ինքնին, եւ այդ Հայաստանի համար այդ խաղի մեջ հիմնական մոդերատորը Պուտինն է։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։